ասիկ սիրներ Վատիկանը ներսնենք, ասիկ ութանգյուն բարդես գոչվի, օկտագոն։ Հակաղներ եղած են անցյալին։ Հունական, հրոմեական շրջանն է այս բաժինները։ Անսիս եթե մեկը բիդուզի այստեղ երուշ։ Ժամերով գանցնե, հացատորդումներով եթե վիկ ենցնա, ամեն մեկ արձանին ով ընդալի ինչը լալա։ Արնոն քեդի խորհրդանիշն է ասիկա արցան սիրելներ, Արնոն Ֆլորենս քաղաքի քեդն է և իր արցանն է։ Ժողովուրդ ողջույն։ Շատ բարի։ Got it.